Եվ այս ամենը փոքրիկ Ղարաբաղի մասին, որն այսքան մեծ թշնամիներ ունի։ Այն ինչ որ կոչվում է տարեգրություն, արցախյան տարեգրություն, մեր 20-րդ դարի ավարայրի տարեգրությունը, սա պետք է իմի բերվի։ Ծրված է բոլոր կադրերը, բոլոր նյութերը եւ հատկապես որ շատ հաճախ ոչ ճիշտ են մեկնաբանում այս կամ այն երևույթը։ Եվ այդ իսկարումով մենք որոշել ենք սկսենք մի ֆիլմաշար եւ անշուշտ մտածել ենք ոնց պետք է անվանենք, ինչպիսի պիտի լինի վերնագիրը։ Եվ նկատի ունենալով, որ պատմական Հայաստանում եղել է 15 նահանգ, եւ այդ թվում Արցախը ունեցել է իր թիվը, 10-րդը, որոշել ենք անվանել Արցախ 10-րդ նահանգ։ Արցախը պատմական Հայաստանի 15 նահանգներից 10-րդն է։ Այն նաև կոչել են փոքր Սյունիք։ Իսկ ավելի ուշ հիշատակված է Խաչերանունով, որը կազմում է նախկին Արցախի մի մաս։ Արցախը տարածվում է Սյունիքից արևելք Կուրջ և Արաքս գետերի միջև։ Տարածքը համարյա համընկնում է Լեռնային Ղարաբաղի և Միլի Տափաստանի։ Արցախը հիմնականում լեռնային երկիր է։ Ըստ աշխարհացույցի, այն ուներ 12 գավառ. Վայկունք, Մյուսհաբանդ, Բերձոր, Մեծիրանք, Բիանք, Մեծկունք, Հարչլանք, Մուխանք, Պածկանք, Քուստի Փարնաս, Կողտ, Սիսականի Կոտակ։ Արցախը եղել է հայ ժողովրդի կազմավորման հնագույն կենտրոններից մեկը։ Քրիստոսից առաջ 8-րդ դարի առաջին կեսի ուրարտական սեպագրերում այն նշվում է ուրտեղե անունով։ Երեք 387 թվականին Մեծ Հայկի բաժանումից հետո մինչև 428 թվականը Արցախը մտել է արևելահայկական թագավորության, ապա մասպանության կազմի մեջ։ Ձգտելով թուլացնել հայոց թագավորությունը, Պարսից Արքունիկը 451 թվականին Արցախը դուրս է բերել հայոց մարսպանության կազմից, գցելով աղվանքի։ Սակայն մնալով հայկական երկրամաս, որի հայ բնակչությունը ակտիվորեն մասնակցել է ազգային կյանքին, այն առաշահիկների իշխանական տոհմի գլխավորությամբ միշտ էլ դիմագրավել է օտար նվաճողների ոտնձգություններին։ 10-րդ դարում, երբ երկրամասի քաղաքական կենտրոնը տեղափոխվել է Խաչենագետի հովիտ, Արցախ տեղանունը փոխարինվել է Խաչենով, իսկ 14-րդ դարից գերիշխող է դարձել օտարահունջ Ղարաբաղ։ Ինչու ենք այստեղ սկսվում, այս բլուրի վրա, այս սրբավայրում, այս երկու սրբերի առջև կանգնած։ Եվ ես ուզում եմ երկու խոսքով ասել, ոնց է այդպես ստացվել, որ այս արձանը խորհրդանիշ է դարել։ Հեղինակը Սարգիս Բագդասարյանը իր ընկերոջ հետ Ղարաբաղյան շարժման ամենակարկառուն դեմքերից մեկը Բագրատ Ուլուբաբյանը միասին որոշել են, որ պետք է մի արձան կանգնացնեն, որը խորհրդանշելու է ոչ թե միայն Ղարաբաղը այսօրվա, այլ Ղարաբաղը շխտաբար, անցյալը այսօր եւ վաղը։ Եվ այդ խնդիրը դրված է եղել Սարգիս Բագդասարյանի առջև։ Իր հերոսները, որոնք միշտ եղել են պապիկները, տատիկները Ղարաբաղում հայության մեջ, միշտ եղել են միգուցե
ամենագլխավոր համալսարանները։ Առանց նրանց դպրոցի դժվար է պատկերացնել հայի զարգացումը։ Այն ավանդույթները, որը պահպանվել են եւ պաշտպանվել են հայության մեջ։ Եվ ամենակարևոր այն է, որ նա մտածել է, որ նրանք պետք է արմատներով իրենց, մարմնով, ոտքերով լինեն հողի մեջ։ Պապիկ տատիկը ինչպես պատերազմի ժամանակ միշտ եղել է նրանց հետ, ովքեր գնում էին առաջի գիծը, այնպես էլ մեզ կուղեկցեն ամբողջ ֆիլմաշարի ընթացքում։ Մինչև 19-րդ դարը Արցախը գտնվում էր պարսկական տիրապետության տակ։ Ռուս-պարսկական պատերազմների արդյունքում կնքվեցին 1813 թվականին Գյուլիստանի եւ 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրերը։ Արցախը Արևելահայաստանի հետ անցավ ռուսական տիրապետության տակ, որը սկիզբ դրեց եւ ողբերգական եւ փառավոր էջերի այս երկրամասի կյանքում։ Ռուսական մշակույթը բարերար ազդեցություն ունեցավ Արցախի եւ ողջ Արևելահայաստանի վրա։ Անդրկովկասում Շուշին դարձավ խոշոր մշակույթային կենտրոն։ Ղարաբաղյան հիմնահարցը 1988-ին չեր ծագել։ 88-ին այն արդեն 70 տարվա պատմություն ուներ։ Դեռևս 1918 թվականին նորակազմ մուսաֆատիստական Ադրբեջանը իր պահանջներն էր ներկայացնում Արցախի նկատմամբ։ Նույն թվականին տեղի է ունենում Ղարաբաղի բնակության առաջին համագումարը, որը ընտրում է ժողովրդական կառավարություն։ Ադրբեջանի փորձերը ուժով ճնշելու արցախցիների կամքը հաջողություն չեն ունենում։ Հայաստանի Հանրապետությունը հնարավորին չափ օգնություն էր ցույց տալիս Արցախին։ Դրոն, դրաստամատ Կանայանը ամեն ինչ անում էր պաշտպանելու երկրամասի խաղաղ բնակչությանը։ 1920 թվականին թուրքական զորքերը հարձակվում են Շուշիի վրա։ Շուշի քաղաքի 30-ից 35,000 հայ բնակիչներ զոհ են գնում թուրք ռուսակների կազմակերպած ջարդին։ Շուշին ավերվում է։ Եվ այնուամենայնիվ Արցախը անընկճելի է մնում։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին խորհրդային կարգեր հաստատվեցին Հայաստանում։ Նոյեմբերի 35 խորհրդային Ադրբեջանի հեղկոմը ընդունեց հռչակագիր այն մասին, որ Նախիջևանը, Զանգեզուրը եւ Լեռնային Ղարաբաղը համարվում են խորհրդային Հայաստանի անկախտելի մասերը։ Հռչակագրի տեքստը ընթերցվեց Բաքվում Ադրբեջանի հեղկոմի նախագահ Նարիմանովի կողմից դեկտեմբերի 1-ին հանդիսավոր նիստի ժամանակ, որ նվիրված էր Հայաստանում խորհրդային իշխանության հաստատման։ Սակայն Ադրբեջանում շարունակվում էր անդրկուլիսյան պայքարը։ 1921 թվականի հունիսի 4-ին եւ 5-ին Թիֆլիսում Կովբյուրոյի պլենումը ընդունեց երկու իրարամերժ որոշում Ղարաբաղի վերաբերյալ։ Ընդ որում Կովբյուրոն, լինելով կուսակցական ռեգիոնալ օրգան, չուներ սահմանադրական իրավասություն տարածքային հարցեր լուծելու համար։ Հունիսի 4-ին Կովբյուրոյի պլենումը առանց պրոցեդուրային խախտումների ընդունեց որոշում, ըստ որի Լեռնային Ղարաբաղը համարվում է խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Իսկ հուլիսի 5-ին կենտրոնի ներկայացուցիչ Յոսիֆ Ստալինի ճշմարտ տակ առանց քննարկման եւ քվեարկության նույն պլենումը որոշում ընդունեց ադրբեջանական ԽՍՀ-ի օգտին։
Դրանից հետո Բաքուն 2 տարի շարունակ փորձում էր հանրակրվե անցկացնել Լեռնային Ղարաբաղում հայերի համաձայնությունը ստանալու համար։ Բայց ապարդյուն։ 1923 թվականի հուլիսի 7-ին Ադրբեջանը դեկրետ ընդունեց։ Ադրբեջանական ԽՍՀ-ի կազմում Լեռնային Ղարաբաղին լայն ինքնավարություն տալու մասին։ Հայերի համար սկսվեց մոտ 7 տասնամյակ տևող ծանր ու երկարատև պայքար, որտեղ նրանք պիտի պահպանեին իրենց եսը, իրենց անկրկնելի տեսակ։ Ֆիլմը, որ նկարահանվում է, համարում եմ չափազանց անհրաժեշտ, որովհետև մենք հայերս 70 տարի զրկված լինելով Արցախից չենք ճանաչել այդ երկիրը։ Մենք այսօր էլ չենք ճանաչում։ Մեր ամենահայկական, մեր ամենազգային գավառներից մեկը Արցախ։ Այս ֆիլմը հնարավորություն կտա շատ մոտիկից տեսնել, թե ինչքան խորը հայկական արմատներ կան Արցախում։ Այդ փոքրիկ հողակտորի վրա հայերը ինչքան են մնացել հայ, որ 70 տարի լինելով օտար լեզվի տակ, օտար կրունկի տակ, այդքան առողջ էություն հայ ազգի հենքերը պահպանած մի ժողովուրդ է ապրել այդտեղ։ Արցախը մեր հպարտությունն է, Արցախը մեր ապագան է, Արցախը եղել է, կա ու պետք է մնա որպես հայոց երկիր, հայոց հենք, հայոց հենարան։ Երկրորդ աշխարհամարտի ժամանակ 45,000 արցախցիներ մեկնեցին ռազմաճակատ։ Տոկոսային հարաբերությամբ դա 4-5 անգամ ավելին էր, քան ողջ Ադրբեջանից պատերազմին մասնակցածների թիվը։ Ըստ էության, Արցախի բնակչության 35% մասնակցել է պատերազմին։ 45,000-ից 22,000-ը զոհվեցին։ Ռազմաճակատ գնացած ամեն երկրորդ արցախցի չվերադարձավ։ Այսպիսի վիճակագրություն երևի չկա նախկին խորհրդային միության ողջ տարածքում։ Մեծ գին վճարեց փոքրիկ Արցախը մարդկությանը ֆաշիզմից ազատագրելու համար։ Մեծ էր վիշտը, բայց մեծ էր և փառք, որ Արցախին բերեցին նրա զավակները։ 20 արցախցիներ դարձան ԽՍՀՄ հերոս։ Հազարավորները պարգևատրվեցին շքանշաններով ու մեդալներով։ Շուշիում ծնված օդաչու Ներսոն Ստեփանյանը արժանացավ ԽՍՀՄ կրկնակի հերոսի կոչման։ Իսկ մարշալներ Հովանես Բաղրամյանը, Համազաս Բաբաջանյանը, Արմենակ Խամփերյանցը, ադմիրալ Հովանես Իսակովը մեր ժողովրդի հպարտությունն են։ Մայիսի 9-ը Արցախում ամենապատվավոր տոներից մեկն է։ Եվ երևի պատահական չէր, որ մայիսի 9-ին հաղթանակի օրը 1992 թվականին ազատագրվեց Շուշին։
Ավարայրից մինչև Սարդարապատ, մինչև երկրորդ աշխարհամարտ, մինչև Շուշիի ազատագրում, մայիսը մեր ժողովրդի համար դարձել է հաղթանակի ամիս։ Եթե 20-ական թվականների սկզբին Արցախի բնակչության 95%-ն էր հայ, ապա 88-ից առաջ այդ ցուցանիշը իջել էր 75%-ի։ Շոշափելի էր դառնում Նախիջևանի ճակատագրին արժանանալու վտանգը։ Հայաստանում դեռևս 40-ական թվականներին գիտակցում էին, թե ինչ է սպասվում Արցախին Ադրբեջանի կազմում մնալու դեպքում։ 1946 թվականին ՀԿԿ կենտկոմի առաջին քարտուղար Գրիգոր Հարությունյանը նամակով դիմեց Մոսկվա Ղարաբաղի ինքնավար մարզը ադրբեջանական ԽՍՀ կազմից դուրս բերելու եւ հայկական ԽՍՀ կազմի մեջ ներգրավելու համար։ Սա շատ համարձակ քայլ էր Հարությունյանի կողմից Ստալինյան ժամանակներում, բայց այն հաջողություն չունեցավ։ 1966 թվականի սեպտեմբերի 30-ին Ղարաբաղը եւ Նախիջևանը Հայաստանին միավորելու հարցով ԽՄԿԿ կենտկոմին նամակով դիմել են նաեւ ՀԿԿ կենտկոմի առաջին քարտուղար Անտոն Քոչինյանը եւ նախարարների խորհրդի նախագահ Բադալ Մուրադյանը։ Բայց թե Ստալինյան, թե Բրեժնևյան ժամանակաշրջանում այս հարցը չէր կարող լուծվել, նամանավանդ որ Ադրբեջանի ղեկիմոտ կանգնած էին այնպիսի հայատյացներ, ինչպիսին Բագիրովն ու Ալիևն էին։ Բուն Ղարաբաղում Ալիևյան կամակատար Մարսկոմի առաջին քարտուղար Գևորգովն էր, որը Երևան բարից անգամ խրտնում էր. «Ես կհանեմ ձեր միջից Երևանիզմը», սպառնում էր նա արցախցիներին։ Ղարաբաղյան շարժումը 88-ին սկսվեց, բայց Ղարաբաղի հիմնահարցը գոյություն է ունեցել 70 տարի շարունակ։ 70 տարի արցախցիները իրենց արմատներով կարչելով սեփական հողին դիմագրավում էին Ադրբեջանի օրստորե ուժեղացող ճնշմանը, որը մի նպատակ էր հետապնդում՝ հայաթափել Արցախը, ինչպես լրիվ հայաթափեցին Նախիջևանը։ Բաղիրովներն ու Ալիևները երբեք չէին հանգստանալու, մինչև Վերջին հայը չլքեր Արցախ։ Եվ մինչև վերջին հայկական վանքն ու գերեզմանը չվերացնեին, քանի որ պիտի ջնջվեր հայի մասին վկայող ամեն մի հիշողություն այս հողում։ Այո, Ղարաբաղյան հիմնահարցը 70 տարի շարունակ գոյություն ուներ բացվերքի պես, բայց միայն 88-ին այն վերածվեց հզոր շարժման։ Համբերության բաժակը լցվել էր։ Պատահական չի, որ մեր ժողովուրդը իր ամենամեծ նվաճումները վերջին ժամանակաշրջանում կարողացել է ունենալ իր ամենադժվար պահերին։ Այսպես հայկական ցեղասպանությունից հետո, երբ թվում էր, թե որ ամբողջ մեր ժողովրդի գոյությունը Գոյության փաստը խնդրու առարկա է աշխարհում, մենք նվաճեցինք, մենք կերտեցինք առաջի անկախ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ պատահական չի, որ խորհրդային միջանկյալ քայքայումից հետո, երկրաշարժի ծանր հարվածից հետո, Սումգայիթից հետո մեր ժողովուրդը ի վիճակի եղավ ունենալ իր վերջին ժամանակաշրջանի ամենամեծ հաղթանակը։
88-ին ողջ հայ ժողովուրդը միասնական էր իր ձգտման մեջ։ Խաղաղ, սահմանադրական ճանապարհով հասնել Արցախյան հարցի լուծման։ Հակառակ կողմի պատասխանը ադեկվատ չէր։ Սպառնալիք, արյուն, ջարդ։ Հային շատ ծանոթ բաներ։ Կարծես պատմության մղձավանջը կրկնվում էր, բայց հայը արդեն ուրիշ էր։ Հիմա նրան դժվար էր վախեցնել։ Երկար դարերի ընթացքում նրան այնքան էին վախեցրել, որ նա դադարել էր վախենալուց։ Հայն իր բոլոր վախերը թողել էր պատմության խաչմերուկներում ու նրա ոգին ազատագրվել էր։ Հաղթանակը սկսվում է այնտեղից, երբ հաղթահարում ես քո մեջ պարտության բարդույթը։ Հաղթանակը սկսվում է ինքնահաղթահարումից։ Իհարկե անհրաժեշտություն է ստեղծել Արցախյան շարժման ամբողջական տարեգրություն, և սա շատ շնորհակալ գործ է։ Երևի թե մնացած տեղերում ևս միշտ չի, որ այսպիսի պատմական իրադարձությունները հնարավոր է լինում ճշմարտացի արտացոլել։ Խնդիրը երևի նրանում է, որ յուրաքանչյուրը դեպքերը մեկնաբանում է իր տեսանկյունից, և քանի որ համարյա ոչ մեկը չի կարող ամեն ինչ իմանալ, ես նկատում եմ դեպքերի իրադարձությունների մասին, մի տեսակ միշտ էլ ես կիսատ է ստացվում այդ գործը, բայց ես վստահություն ունեմ, որ ի վերջո գալու է մի օր, մի ժամանակ, երբ որ ճշմարտությունը իր բոլոր կողմերով հայտնի կդառնա մեր ժողովրդին։ Մեր այս ֆիլմաշարը մեզ դարձնում է գերի կադրերի, ժապավենների հետ կապված, որովհետև շատ հաճախ այնպես է ստացվել, որ մի ամբողջ, այսպես լուրջ իրադարձություն, այդպես էլ ոչ մեկը չի նկարել, շատ բաներ մենք չենք ունեցել, որտեվ չեն նկարահանել։ Չի եղել այդ պահին, օրինակ, այս կամ այն վայրում տեսախցիկով մարդը։ Եվ մենք պիտի անպայման ամեն ինչ վերականգնենք։